Երբ պարզվեն ջրերը գետի ալեկոց, երբ որ դաթարի մրժիկը դաժան, երբ կխաղաղվեն ամբոխները հոց, երբ պատիժն առնի ամեն մի խուժան, երբ երկնի նոր կյանք մայրը ուժասպար, երբ զարկեն զանգերն աղոտ քանելու, երբ կրկին այրի արեգակը վառ, երբ վերադառնա իղձը ապրելու, երբ խառնակության ծնունդ լրբերին կախաղանն անգամ փրկություն թվա, երբ Տեր կկանգնեք կործանված գահին, որ ավերակը դանդաղ համբառնա, արթնացրեք դուք ինձ այս խոր թմբիրից, եթե արթնացնողն ինքը ողջ մնա։